Ողջույն սիրելիներս, վաղուց չէինք հանդիպել եւ կարծում եմ հանդիպումը սպասված էր եւ կարոտով լի։ Հիշեցնեմ, որ իմ անունը Արմին է եւ ես զբաղվում եմ թվագիտությամբ, շատ ընդունված է ասել նաեւ թվային հոգեբանությամբ, որովհետեւ թվերը եւ հոգեբանությունը ինչ որ միտեղ իրար խաչվում են եւ վերջերս մի քննարկման էի մասնակցում, որի հեղինակը հոգեբան էր, ով հետագայում արդեն 10 տարուց ավել է զբաղվում է թվագիտությամբ եւ ասում էր, որ ժամանակակից հոգեբաններին շատ անհրաժեշտ է ուրեմն update լինել եւ նորացնել սեփական գիտելիքները, որովհետեւ նոր ժամանակներում կան բազմաթիվ գործիքներ թվագիտությունը տալիս է բազմաթիվ գործիքներ, որոնք եւ ոչ միայն թվագիտությունը կան տարբեր ուղղություններ, որոնք այսօր եւ որոնք գնալով զարգանում են, որոնք օգնում են հոգեբաններին ավելի կարճ ժամանակահատվածում ավելի մեծ արդյունքների հասնել եւ նախկին 5-6 սեանսի փոխարեն ընդամենը 10-12 րոպեում թե շնչառական վարժությունների եւ թե որոշակի ինֆորմացիա բացելու միջոցով մարդուն օգնել սեփական ուրեմն խնդիրները վերլուծելու եւ հասկանալու համար։ Սա իմիջիայլոց ես ուզում եմ խոսել այն մասին, որ վերջերս հանդիպում եմ մարդկանց, ովքեր կարծես ամեն ինչ ունեն, ամեն ինչով բավարարված են, չունեն ֆինանսական խնդիրներ, ունեն լավ ընտանիք, բալիկներ, թոռնիկներ, մեծ ընտանիք եւ այլն եւ ամեն ինչով ապահովված են, կարծես թե առաջին հայացքից թվում է թե պետք է երջանիկ լինեն եւ ոչ մի խնդիր չունենան, սակայն նրանց մոտ մի տեսակ սկսել է ուրեմն գլուխ բարձրացնել, այսպես ասած, ներքին դատարկության զգացումը։ Ուզում եմ ասել, որ ես շնորհավորում եմ նման մարդկանց, դա նշանակում է, որ հոգին սկսել է պահանջել հոգևոր ինչ որ գիտելիք, որի նրանք երբևէ հղում չեն արել կամ չեն զբաղվել դրանով, իրենց հոգին այլևս գտնվում է արթնացման փուլում եւ իրենցից սպասում է որոշակի հոգևոր գիտելիքներ, որոնք եւս տարբեր ուղղություններ ունեն, խոսքը ուրեմն հավատքին է վերաբերում է տարբեր այլ ուղղությունների, որոնք որ ուրեմն ձեր հոգին ձեր հարցերի պատասխանները կգտնեք, շատերը այդ հարցերի պատասխանները փնտրում են Աստվածաշնչում, շատերը թվերի ետևում, շատերը ընդհանրապես այլ մեթոդների են դիմում, այլ տեխնիկաների են դիմում, բոլոր ճանապարհները, ինչպես ասում են, տանում են մեկտեղ, դա վերին տիեզերական այդ հարթությունն է, որտեղ կուտակված է ողջ ինֆորմացիան մարդկության ստեղծման, աշխարհ մարդկության բնության, ներդաշնակության եւ ընդհանրապես ամեն ինչի մասին եւ եթե դուք սկսել եք ձեր հոգու խորքում նման զգացում ունենալ, որ ամեն ինչ ունեք, բայց կարծես ներսում դատարկություն եք զգում, ապա դուք եկել է այն պահը, որ դուք պետք է զբաղվեք ինքներդ ձեզնով եւ եկել է այն ինքներդ ձեզ տալու այն հարցի պատասխանը, թե ով եք դուք, ինչու եք հենց այս մարմնացման մեջ եկել այս աշխարհ եւ ինչու հենց այդ ընտանիքում, այդ ուրեմն պայմաններում եւ այլն, եւ սա խոսում է այն մասին, որ դուք սկսել եք արթնանալ եւ զգալ, որ դուք ունեք առաքելություն, մեկ այլ առաքելություն, որը որ ուրեմն ինչի համար եկել եք լույս աշխարհի, իհարկե երեխաներ ունենալը, դաստիարակելը, նրանց երջանիկ տեսնելը, սա շատ կարեւոր բան է, բայց մենք չպետք է մոռանանք, որ յուրաքանչյուրս հզոր անհատականություններ ենք, մեր մեջ թաքնված է հզոր պոտենցիալ եւ այդ պոտենցիալը ուղղակի վատնել առօրյայի մեջ եւ չնկատել սեփական անձի հնարավորությունները եւ սեփական անձի այն պոտենցիալը, որը թաքնված է մարդու մեջ սուտ հոգեկան բավարարվածություն ստանալու համար ամեն ինչից, ուրեմն դա
ափսոս մի բան է, ժամանակի կորուստ կարելի է համարել եւ իհարկե շատ մարդիկ ապրելով կենցաղում գտնվում են իրենց այսպես ասած պոտենցիալ փոսի մեջ, սա պայմանական պոտենցիալ փոս է, որը հայտնի ֆիզիկոսներ են այս ուրեմն սահմանումը տվել, ես ընդհանրապես մեջ բերում եմ, սա այն է, երբ մարդ ստեղծում է որոշակի առօրյա եւ բավարարվում է դրանով եւ ամբողջ օրը զբաղված լինելով առօրյա հոգսերով եւ այլն որևէ այլ բանի պակաս կամ պահանջ չի զգում, բայց շատ են դեպքերը, երբ մարդիկ մի պահ ուզում են կանգ առնել եւ ի վերջո վերանայել ու հասկանալ ընդհանրապես ինչ ուրիշ այլ առաքելություն ունեն, որից իրենց հոգին ավելի իրենց բավարարված կզգա, սա հենց ինքնաճանաչման փուլն է եւ ես ձեզ շնորհավորում եմ, եթե ձեզ մոտ նման իրավիճակ է, ինքնաճանաչման, ուրեմն ձեր հոգին փնտրում է ինքնաճանաչում, ճանաչման խնդիր է դնում ձեր առջև, ապա դուք պետք է ուրեմն դրան շատ լուրջ ուշադրություն դարձնեք եւ փնտրեք ու գտնեք ձեզ համար ձեր հոգուն հարազատ այն ուղղությունը, որը կբավարարի ձեր պահանջներին եւ կտա ձեր հարցերի ճիշտ պատասխանը, այն պատասխանը, որը ձեզ համար ընդունելի եւ ընկալելի կլինի որոշակի իրավիճակում։ Այսօր ուզում եմ նաեւ մեջբերել Ջո Դիսպենզայի ուրեմն քվանտային ֆիզիկայից մի հատված, նա ասում է, որ բավարար չէ միայն լավ եւ դրական մտքեր արտահայտելը, ինչպես գիտենք, վատ խոսքեր, վատ բառեր, վատ մտքեր մտածելով արտահայտելով մենք վնասում ենք մեր սեփական անձին, այսինքն ինքներս մեզ, դա հանգեցնում է տարբեր հիվանդությունների, ուրեմն այդ վատ մտքերը կարող են արտահայտվել բառերի ձևով, արտահայտությունների ձևով, վերաբերմունքի ձևով եւ այլն, որոնք հետագայում ուրեմն խզում են առաջացնում մտքի եւ հոգու միջև եւ այդ էմոցիան երբ համահունչ է երբ սկսում է ներդաշնակեցվել եւ միտքն ու հոգին սկսում է դրական ուրեմն իմպուլսների տակ աշխատել, սինխրոնիզացվել, ապա այդ ժամանակ ուրեմն դուք ինստինկտիվ դադարում եք վատ խոսքեր, վատ մտքեր արտաբերելուց եւ բացասական մտքերը տիռաժավորելուց, սա եւս շատ կարեւոր է, որովհետեւ շատ մարդկանց ենք հանդիպում, ովքեր շատ հեզահամբյուր, շատ ուրեմն գեղեցիկ խոսքերով են խոսում, բայց իրենց ներսում իրենք բոլորովին այլ բան են մտածում, սա եւս վտանգավոր է, որովհետեւ միտքն ու հոգին իրար հետ սինխրոն չեն աշխատում եւ հոգեկան եւ գուցե մարդը այդ պահին չկարողա չզգա դրա ուրեմն վնասակար ազդեցությունը, բայց հետագայում այդ ոչ սինխրոն աշխատանքի հետևանքով մարդիկ ձեռք են բերում տարբեր ուրեմն հիվանդություններ, օրգանիզմում առաջանում են տարբեր բլոկներ եւ այդ բլոկների հետևանքով մարդիկ սկսում են հիվանդանալ տարբեր հիվանդություններով եւ այդպես էլ չեն հասկանում, թե այս կամ այն օրգան համակարգի վատ աշխատանքը կամ խաթարումը աշխատանքի նորմալ բնական աշխատանքի խաթարումը ինչով է պայմանավորված, ինչևէ երբ միտքը եւ էմոցիան միմյանց համահունչ են եւ երբ այն ինչ որ դուք ինքներդ ասում եք, այդ նույն բանն էլ զգում եք, դա նշանակում է, որ անկախ ձեր կամքից ձևավորում եք հզոր համագործակցություն տիեզերքի հետ եւ ձեր բոլոր ցանկությունները ուղիղ կերպով ուրեմն բարձրանում են դեպի վեր եւ վերադարձվում են ձեզ ուրեմն ձեր ցանկությունները կատարվելու ձևով կան տեխնիկաներ տարբեր, երբ որ դուք կարողանում եք դեպի ձեզ ձգել ձեր ցանկությունը, ձեր այն ինչ դուք ցանկանում եք, այն ինչ որ երազում եք, կան տարբեր տեխնիկաներ ձեզ դեպի ձեզ ձգելու, բայց հիշեք, որ եթե միտքն ու հոգին սինխրոնիզացված չեն, համահունչ չեն աշխատում եւ միտքը մի բան է ասում եւ հոգին մեկ այլ բան է զգում կամ պահանջում, ապա այդ դեպքում ուրեմն այդ սինխրոնիզացիան չի լինի եւ այդ խզման հետևանքով հնարավոր է ձեր մոտ առաջանան տարբեր ճնշման տատանումներ, տարբեր գլխապտույտներ եւ այլն, որովհետեւ այդ էներգիաների բախման արդյունքում մարդը կարող է վնասել ինքն իրեն։
երբ կարողանաք միացնել այդ սրտի եւ ուրեմն իդեպ մի բան էլ ասեմ, շատ են խոսում, ժողովուրդը ասում է, որ սիրտս այս բանն է ուզում, սիրտս այն բանն է ուզում, իդեպ ժողովուրդը եթե մի բան է ասում, ապա պատահական չի, բայց երբեմն մենք ինչ որ բաներ ասում ենք առանց խորանալու դրա էության մեջ, պարզվում է, որ ինչ որ մի բան երբ սիրտն է ցանկանում, ուրեմն իմացեք, որ դա իսկապես ձեր հոգու պահանջմունքն է եւ եթե ինչ որ մի բան միտեղ տատանվում եք, մտածում եք մի բան, բայց սիրտն ուզում է այլ բան, ապա պետք է առաջնորդվել սրտի ցանկությունով, որովհետեւ սիրտը չի խաբում, սիրտը ուղիղ, ասում են սիրտը հոգու բնակարանն է, սիրտը հոգու գտնվելու վայրն է եւ մեր երբ սիրտն է ուզում, դա նշանակում է մեր հոգին դրա պահանջը զգում է, ուստի միշտ եթե դուք ինչ-որ բանի մեջ տատանվում եք, աշխատեք առաջին հերթին այդ հարցը ուղղել ձեր սրտին, ձեր սիրտը ցանկանում է, թե ոչ, ապա մի արեք ոչ մի բան, եթե ձեր սրտի ցանկությանը դեմ է դա, որովհետև դա նորից կարող է ձեզ համար վնասակար լինել։ Երբ իդեպ ասեմ, որ ֆանտաստիկա ժանրից չէ այս ամեն ինչը, շատերը մտածում են, որ սրանք հեքիաթներ են, սրանք մարդկանց կողմից հորինվածքներ են, բայց ոչ, սրանք ուղղություններ են, նոր զարգացող գիտություններ են, այսինքն նոր չեն զարգանում, ուղղակի վաղուց զարգացած լինելով թաքնված են եղել հասարակության լայն մասսաներից, հիմա կամաց բացվում են այդ ուրեմն դռները եւ շատերը, ովքեր որ կարողանում են տեսիլքների կամ վերին ասպեկտների հետ շփումներ ունենալու միջոցով ունենալ ավելի շատ ինֆորմացիա, քան մենք, քան սովորական կենցաղով ապրող մարդը, նրանք փորձում են մյուս ուրեմն բնակիչներին, մյուս մարդկանց օգնել իրենց փորձով եւ տալ ինֆորմացիա ավելի առողջ եւ ավելի ուրեմն անվնաս, անվտանգ ապրելու համար։ Սա գիտականորեն վաղուց ապացուցված փաստեր են, ասեմ, որ գոյություն ունեն տարբեր գիտական հաստատություններ, մարդիկ, որոնք զբաղվում են եւ այսօրվա տեխնիկան ցույց է տալիս չափագրումներ անել, նույնիսկ նկարահանումներ անել, բայց քանի որ դրանք դեռևս մասսայական չեն, որովհետև եթե մասսայական լինեն, կարող է մարդկանց մոտ խուճապ զգացողություն առաջանա ուստի նման ինֆորմացիաները ուրեմն դեպի լայն հասարակական շերտեր սփռվում է փոքր չափաբաժիններով, որպեսզի մենք նման սովորական մարդիկ կարողանան ուրեմն այդ չափաբաժնից օգտվելով կարողանան մարսել, յուրացնել, հասկանալ, ընկալել եւ դրանից օգտվելով դառնալ ավելի խոհեմ եւ գիտակ։ Իդեպ ասեմ, որ գիտնականները վաղուց գտել են ուղեղի եւ սրտի հաճախականությունները չափելու եղանակները եւ ձևերը, երբ մարդը կարողանում է այդ հաճախականությունները ներդաշնակեցնել, սինխրոնիզացնել, ապա այդ ուրեմն ցանկությունը կամ այն ինչին դուք ձգտում եք հզոր այդ սինխրոնիզացիան դառնում է հզոր աղբյուր ձեր ցանկությունը ուրեմն կատարածելու համար եւ արդյունքում պատահականորեն այդպես մենք ենք ենթադրում, որ դա մտածում, որ դա պատահականություն է, սակայն ոչ մի պատահականություն չկա, իր օրինաչափ է, երբ սիրտն ու ուղեղը ներդաշնակեցվել են, սինխրոնիզացվել են եւ ինչ որ բան ենք մենք ցանկացել, պատահական հանդիպման տեսքով կամ ինչ որ մի զանգի տեսքով կամ ինչ որ մի ձևով դա կարող է ուրեմն թակել ձեր դուռը եւ դուք կարողանաք ուրեմն հասնել ձեր նպատակին եւ կարծում եմ շատ եք լսել այն մասին, որ ես երազում եմ այսինչ բան ունենալ եւ հանկարծ ինչ որ հրաշքով ես դա ունեցա եւ ունեցա այն պահին, երբ ուրեմն չէի էլ սպասում այդ մասին, իդեպ ասեմ, այդ սինխրոնիզացիայից հետո պետք չէ անverջ ուրեմն հիշել, որ այդ չեղավ, եթե չի լինում ուրեմն նշանակում է, որ դեռ դրա ժամանակը չի եւ դրան պետք է նայել շատ ուրեմն առողջ, նորմալ եւ
թույլ տալ իրադարձություններին ընթանալ այն ուղով, որ ձեր խնդրանքը, ձեր ցանկությունը կատարվի այն ժամանակ, երբ որ դա իսկապես անվնաս կլինի ձեր առողջության եւ ձեր ապագայի համար։ Այսօր ուզում եմ այսքանն ասել, ամփոփելով ասեմ, որ իսկապես եթե ձեր հոգում դուք դատարկություն եք զգում եւս մեկ անգամ կրկնեմ, ապա պետք է ոչ թե դրանից տխրեք, ոչ թե դրանից լաց լինեք, իդեպ լաց լինելը եւս ուրեմն լիցքաթափվելու ինչ որ մի եղանակ է, բայց աշխատեք, որ կանգ առնեք եւ հասկանաք, որ ձեր հոգին պահանջում է ձեզանից հոգևոր սնունդ, իսկ հոգևոր սնունդը թաքնված է տարբեր տեղերում, պետք է կարողանաք գտնել, փնտրել, գտնել եւ կարողանաք ձեր ցանկությունները, ձեր հարցերին պատասխան տալ, որպեսզի ձեր հոգին ավելի հանգիստ եւ ցնծությամբ լցվի եւ հանգստությամբ լցվի եւ ձեր ուրեմն օրը դառնա տոն։ Իդեպ ասեմ, որ օրը տոն դառնալու համար բոլորովին պարտադիր չի լինել շատ հարուստ, լինել անընդհատ խնջույքների մեջ կամ չգիտեմ ինչ թանկարժեք հագուստներ կրել, մարդը կարող է ամենապարզ հագուստի մեջ, ամենապարզ առօրյայում, ամենապարզ ուրեմն ճաշկելույթի սեղանի վրա դրված ամենապարզ ուտելիքների միջոցով լինել երջանիկ եւ հոգին լինի շատ բավարարված եւ շատ երջանիկ, այնպես որ սա մեկը մյուսի նյութականը եւ ուրեմն հոգեվոր դաշտերը իրար հետ խառնել պետք չի, իհարկե մեկը մյուսին մշտապես օգնում է ավելի ուրեմն պահանջները բավարարելու, սակայն հավատացեք, որ շատ են այսօր հատկապես ջրհոսի դարաշրջանում ապրող մարդիկ, որոնք նյութապես ապահովված են, ունեն ամեն ինչ, առաջին հայացքից պետք է որ շատ իրենց լիարժեք զգան, սակայն իրենց հոգում գալիս է դատարկություն եւ դա եւս մեկ անգամ ասեմ, որ հոգու դատարկությունը դա ահազանգ է, որ ձեր հոգին ձեզնից պահանջում է որոշակի գիտելիքներ։ Այդ գիտելիքները կլինեն թվային վերլուծությունների տեսքով, այդ գիտելիքները կլինեն ուրեմն աստվածաշնչում փնտրելու ձեր հարցերի պատասխանը փնտրելու գտնելու միջոցով, դրանք կլինեն մարդկանց հետ զրույցների միջոցով, դա կարևոր չէ, կարևորը որ ձեր հոգին բավարարված լինի այն ուրեմն հարցերի պատասխաններով եւ կարողանա գտնի այն հարցերի պատասխանը, որոնք արթնանում են ձեր մեջ։ Այսքանով ուզում եմ ավարտել այսօրվա ելույթը եւ հուսամ, որ մենք շատ հաճախ կհանդիպենք, ավելի հաճախ եւ մենք կանգ ենք առել 5 թվի վրա 5 թվի վրա եւ մենք հետագա կշարունակենք ուսումնասիրել բոլոր այն մարդկանց ներքին պոտենցիալը, որոնք ծնվել են 6, 7, 8 եւ մնացած օրերին ծնվածների մասին, այնպես որ լավ եղեք, առողջ եղեք եւ փորձեք առաջինը ձեր սրտին հարցնել, ինչ է ուզում ձեր սիրտը, նոր քայլ կատարեք, սա շատ կօգնի ձեզ ինքներդ ձեզ հետ ներդաշնակվելու եւ ավելի երջանիկ ապրելու անկաշկանդ եւ առողջ ապրելու համար։ Լավ եղեք, դեռ կհանդիպենք։